Դրա միջից են հանե։ Հա, հա, շան, շան, շան։ Ես միացնի բկը ինչ է տարը վիրավորին։ Ոնց հավի ճակները։ Հավա, նորմալ է, նորմալ է շատ չէ։ Արի։ Պապիրոսով հեռու, հեռու։ Thank you.
Levan! Levan! Armobilis kısası. Kalın. Ho ho. Kalın. Ho. Kalın. Ho. İka apran kam eçe barçaz. Ho. Գազն է, չէ՞ փագում։ Փագել եք լրացուցիչ ստուգում եք, էլի։ Հագածա։
Հոջա մի կանգնի, գնացեք, գնացեք։